Պարոն Չալաբյան, հարցաքննվեցին վկաները վերջին վկայի ցուցմունքում, կարծես թե ակնհայտ հակասություններ կային, ինչով եք պայմանավորում այս հակասությունները, ինչի մասին է բայց նախ տեսեք դատականությունը ընդանում է եւ ես որպես դատականության ընթացքում որոշակի կարգավիճակ ունեցող անձ բնականաբար սահմանապատված եմ իմ դատողությունների համար, բայց ես կարող եմ ասել իմ ենթադրությունը, դուք տեսաք որ բական ըստեյցյան ակնհայտ հակասություններ, ցուցմունքները նախաքննության ընթացքում տված եւ դատականության ընթացքում տված ցուցմունքները իրար հակասում էին Եվ ինձ թվում է դա պայմանավորված է մի բանով, որ այս ամբողջ պատմությունը ի սկզբանե, սա կեղծ շինծու պատմությունն է։ Նա աստեցյան այս պատմությունը սարքվել է քնչական մարմնի, որի ղեկավարը հայտնի անձ է, հա, քնչական մարմնի, այսպես ասած, ֆաբրիկացիայի միջոցով։ Եվ քանի որ այդ ֆաբրիկացիան է, եւ ոչ թե իրական փաստեր, այսինքն իրական պատմությունը ես ինձ ցուցմունքի մեջ տվել եմ եւ ժամանակը կգա, ես կհրապարակեմ։ Նրանք այսպես ասած կեղծ ալտերնատիվ պատմություն են սարքել, բայց այդ կեղծ ալտերնատիվ պատմությունը բնականաբար երբ որ տարբեր մարդիկ սկսում են պատմել, իսկ հիմնականում երիտասարդներ են, որոնք այդ մասնագիտական պատրաստվածությունն էլ չունեն, նրանք միանգամից հայտնվում են հակասությունների մեջ, որտեղ դա ոչ թե իրական պատմություն, այլ մտածածին պատմություն, այս մտածածին պատմությունը հազարա տարբեր բան կարա ունենալ, այսպես ասած վերսիա կարա ունենալ։ Իրական պատմությունը մեկն է, այդ իրական պատմությունը բնականաբար բոլորդ կլսեք ժամանակի ընթացքում, իսկ մտածածին պատմությունը ամեն մեկը գալիս իր վերսանն է պատմում, այդ վերսաները ոչ միայն իրար են հակասում, այլ նույն մարդու մի քանի ամիս առաջ պատմած վերսան հիմա հակասում իր հիմա պատված վերսը։ Դա է բացատրությունը։ Պարոն Չալաբյան, չեմ կարող չհարցնել։ Տեսեք, երկու ձայնագրություններ կային, որոնց շուրջ բավական ասած մեծ աղմուկ եղավ, ձեր ձայնագրություններ եւ Պարոն Ջանգիրյանի ձայնագրություններ։ Ձեր մասով հարցուց քրեական գործընթաց ունեցավ, ասած բավական աղմուկ բարձրացավ, բայց Պարոն Ջանգիրյանի դեպքում մենք այս զարգացումները չտեսանք։ Ինչով եք պայմանավորում հենց ձեր անձին։ Դա շատ պարզ է, որովհետեւ ասում եմ, որովհետեւ մեր երկրում արդարադատությունը ընտրողական է, այսինքն ես եթե անդիմադիր եմ գործող իշխանությանը, պետք է գործ հատուցվի ամենամտածածին պատճառով, ընդ որում տվյալ դեպքում գործը բացարձակ ապօրինի է հարուցված, որովհետև հայտնի չի ձայնագրության աղբյուրը, հայտնի է, որ դա մոնտաժ է, տվյալ դեպքում հայտնի է, այսինքն կտրտած կպցրածած, որ ցանկալի էֆեկտ ստանալու համար, հա, հայտնի չի թե ինչ նպատակով է արվել, դա ստացյան գաղտնալսում է, որը նաև ներխուժում է մեր անձնական կյանքի մեջ, մենք ստացյան հետ սկզբից միջնորդել ենք այս դատարանին, որպիսի գործի հարուցումը ընդհանրապես ասած ապօրինի ճանաչվի, գործը կարճվի, եւ բոլոր հետագա նաև ածաներում միջնորդելու ենք այս գործի հարուցումը ընդհանրապես ապօրինի ճանաչելու, որովհետեւ սա ապօրինի է։ Պարոն Ջանգիրյանի եւ Վարդազարյանի դեպքում դեռ ուրիշ իրավիճակ է, որտեղ այդ հայտնի աղբյուրը, դա պարոն Վարդազարյանն է դառնում։ Նա հայտարարել է նաև ինչ նպատակով արել, հայտնի նպատակը իրեն պաշտպանելու, հա, այդ իմաստով, եւ այնտեղ այդ ձայնագրության մեջ կան օրենքի առերևույթ խախտման բազմաթիվ դրվագներ, որոնցով առնվազն քնչական մարմինը պետք է զբաղվեր, դատախազությունը պետք է զբաղվեր։ Ուստի ես առաջարկի այդ հարցը իրանց ուղեկ։ Մինչև հիմա ինչու քրեական գործը ընթացք չի ստացել։ Գուցե բացվել, գուցե հարուցվել է, ես չգիտեմ, բայց առնվազն մեկ տեղյակ չենք, որպեսզի դատականություն տեղի ունենա եւ այդ գործը վերադառնա դատարան։ Կարծում եմ, որ դա շատ ճիշտ հարց է եւ դու ճիշտ կլինի, որ այդ հարցը դատախազության ուղեկ։ Պարոն Չալաբյան, ասիք երկու հարց, բայց մի բան էլ էլի, ի վերջո ձեզ համար պարզ դարձավ, մերժել են, որովհետև 1000 դրամ էր, թե մերժել են, որովհետև քաղաքական գործերի մեջ պիտի ուսխորհորդը չհայտնվի, ի վերջո մերժել են, թե մեր չեն մերժել ձեզ։ Ախ, ձեր հարցը այդքան բան չի, կորեկտ հարց չի, որովհետև իրանց այդպիսի բան չի էլ առաջարկվել, սկսենք դրանից, իրանց այդպիսի բան չի առաջարկվել, իրանց լրիվ ուրիշ բան առաջարկվել, երբ որ հերթը կգա իմ ցուցմունքներին, իսկ ես իմ նախաքննական ցուցմունքը կհրապարակեմ եւ կկրկնեմ, որովհետեւ ի տարբերություն այս վկաների, իմ նախաքննական ցուցմունքը թարմ, այսպես ասած, հետկերով արված ցուցմունք է, որ թաքցնելու բան չկա, դու կհասկանաք, որ ես ամբողջ իրականությունն ա ուրիշ, հասկանում եք, առաջարկ առհասարակ չի, ինչ էլ ինչպես փորձում եք վկայել, այլ առաջարկ կար իրենց արվել, այլ առաջարկ կար, ոչ թե հանրահավաքներին մասնակցել, այլ մեր հետ եւ մեր համար աշխատելու առաջարկ կար, այլ առաջարկ բացարձակ օրինական առաջարկ, սա փորձվում է խեղաթուրվել, ներկայացնել, որ առաջարկ արվել է հանրահավաքներին մասնակցելու համար, երբ որ այդպեսի առաջարկ չի արվել։
չեք բացահայտ ինչ առաջարկ եղա դուք։ Ես նորից եմ ասում, խնդրում եմ ձեզ, դատականությունը ընդառնում։ Դուք էլ հնարավորություն ունեք դատականությունը լուսաբանելու, դիմացեք, ես այդ ամեն ինչի մասին կասեմ, ուղղակի դա մատերի վրա չհասկանում եք։ Շատ շնորհակալ եմ։